Երանի Արցախի մասին խոսեինք Արցախում ուրիշ պայմաններում եւ Արցախում եմ դարձել դերասան, չնայած Արցախից չեմ, բայց ես էլ եմ վատ զգում, որ հեռացել եմ։ Ինչ որ բան լինի եւ ինչ որ պայմաններով հնարավոր լինի մեր վերադարձը Արցախ։ Դու խաղաղություն ես ուզում, պետք է պատրաստ լինես պատերազմ։ Պարոն Բաղինյան, կարծում եմ կռահում եք, թե ինչի մասին է լինելու այսօրվա զրույցը։ Արցախի մասին ենք խոսելու։ Երանի Արցախի մասին խոսեինք Արցախում ուրիշ պայմաններում եւ Արցախում, բայց սա դաժան իրականությունն է, ուրախ եմ, որ պահպանվում է կա Արցախի հերոստատեսությունը, ցավոք սրտի թատրոնն արդեն չի պահպանվում, հապշտապ ուրեմն լիկվիդացվեց։ Ադրբեջանում միջև հիմա պահում են Ջաբար-Ջաբարլու անվան թատրոնը, պետական հովանավորությամբ առ այսօր պահվում է։ Իսկ ահա մեր Արցախի թատրոնը նման բան չեղավ, որովհետև կարելի էր Թատերական գործիչների միության այդ փոքրիկ դահլիճը տրամադրել եւ պահել։ Դուք շատ վաղուց եք ճանաչում Արցախը, դեռ երիտասարդ եք, երբ որոշեցիք մեկնել Ստեփանակերտ եւ աշխատել որպես դերասան։ Ինչպիսի տարիներ էին ձեզ համար։ Ինչպես ընդունեց Արցախը ձեզ։ Գայանե ջան, ուրեմն Արցախում հայտնվել եմ իմ կուրսի ղեկավարին հրավիրել էին այնտեղ, որպեսզի գլխավորի Արցախի պետական թատրոնը, Բարիս Կևորկովը հրավիրել էր Արտաշես Հովսեփյանին, որը Բաքվի թատրոնի նախկին ղեկավարն էր եղել, պրոֆեսոր, մեր կուրսի ղեկավար։ Իդեպ պետք է ասեմ, Բարիս Կևորկովը ժամանակին նաև հրավիրել էր Գուրգեն Գաբրելյանի խորհրդով ամբողջ մի կուրս, երիտասարդ ավարտած կուրս, մի քանի ուսանողներ կուրսից, Էջմիածնի Ակումբագրադան ավարտական տեխնիկումից, Սամվել Եվրյանը այդ դրանցից մեկն էր, որը մնաց հավատարմորեն մինչև էր ծառայեց Արցախի թատրոնում, եւ ահա նույն Կևորկովը հրավիրել էր Արտաշես Հովսեփյանին, Արտաշես Հովսեփյանն էլ ինձ եւ իմ համակուրսեցի Վաչագան Փահլևանյանին համոզեց, որ գնանք, եւ այդպես ես հայտնվեցի Արցախում 80 թվականին, ինստիտուտը ավարտելուց անմիջապես հետո Արցախում եմ դարձել դերասան, Արցախի հրաշալի ավագ սերնդի դերասանների խորհուրդները միջև մականջիս մեջ են, Բենիկ Օվչյան, Մարգո Բալասանյան, Մամիկոն Միքայելյան, Ժորա Մովսիսյան, Միքայել Հարությունյան, այս սերունդն էր դերասանական, որոնց հետ բախտ եմ ունեցել, պատիվ եմ ունեցել աշխատելու, այնուհետև իմ գոլեգաները ավելի երիտասարդ, ուրեմն այն ժամանակ երիտասարդ սերունդ ավելի Ղարիբ Սարգսյան, Ժաննա Գալստյան, Քաջիկ Հարությունյան, Սամվել Վիրաբյան, նույն Եվրյանը, Արեգա Պետրոսյան եւ այս մյուս սերունդը այդ տարիներին թատերական կյանքը Արցախում բավականին աշխուժ էր։ Այո, շատ աշխուժ էր թատերական գործունեության շրջանը հենց այդ ժամանակի հետ համընկավ։ Միանգամայն իրավացի եք Գայանե ջան, որովհետև բարեբախտաբար հենց այդ ժամանակին համընկավ, դա թատրոնի վերելքի տարիներն էին, հրաշալի բեմադրություններ էին, այնտեղ կատարվում, Երևանից հրավիրվում էին ռեժիսորներ, Ջրբաշյան, Ռաֆայել Ջրբաշյանը, Նիկոլայ Ծատուրյանը, ուրեմն Վահե Շահվերդյան, Արմեն Էլբակյան, նման ռեժիսորներ էին հրավիրում բեմադրություններ անում եւ այնտեղ նաեւ բուրըն էսպես ստեղծագործական կյանք էր, Լեոնիդ Հարությունյանն էր տեղում բեմադրություններ անում այդ շրջանում, Ռեմ Բագրատից Սարգսյանը հետագայում Չնայած Արցախից չեմ, բայց ես էլ եմ վատ զգում, որ հեռացել եմ 94-ին, որ հեռացել եմ, հա դրա մասին հետո կասեք, հա։ Թատերական կյանքը աշխուժ էր եւ մեր հանդիսատեսը բավականին պահանջկոտ, նաեւ զգայուն էր։ Պահանջկոտ էր, հանդիսատեսը նաեւ մակարդակ ուներ թատերական բավականին, 97 թվականին համամիութենական թատերական փառատոն էր Երևանում։ Իդեպ դա վերջինն էր, 5 տարին մեկ էր լինում, հաջորդը պիտի լիներ 92 թվականին Պետերբուրգում, այն ժամանակ Լենինգրադում, բայց արդեն 92 թվականին խորհրդային միություն չկար,
եւ դա վերջինը դարձավ եւ մեզ թույլ չէին տալիս որպեսզի գանք մասնակցենք ֆեստիվալին պատճառաբանելով որ դե բանեք մարզային թատրոն եք ներկայացնում եք Ադրբեջանը իդեպ Ադրբեջանի թատրոնը չէր մասնակցում Ազիզ Բեկովյան թատրոնը չգիտեմ ինչու չէր մասնակցում ամբողջ սովետական միությունը համարյա կար 87 թվականին էր եւ մերոնք դիմեցին Լավրովին, կարծեմ, տենց մի բան եղավ եւ նրանք ստիպված եղան համաձայնվել։ Ինչու եմ այսպես ասում։ Երբ որ մենք հայտնվեցինք ֆեստիվալում, այստեղ Արմեն Էլբակյանի Այգի առանց հողի պիեսն էր բեմադրված։ Ժաննա Գալստյանն էր, Ջուլիան էր, Ստեփանյան Ջուլիետա, ես էի, Սամվել Վիրաբյանն էր խաղում եւ Տիկին Նվարդ Ասատրյան այդ տատիկի դերն էր խաղում, Ձյաձ Բենիկը Բենիկովչյանը այդ պապիկի դերն էր անզուգական ներկայացնում հրաշալի անսամբլային բեմադրություն էր եւ Երևանում զարմացել էին այդ ներկայացումը երբ որ դիտեցին անձամբ Կարեն Դեմիրճյանը դիտեց այդ ներկայացումը եւ մեզ ասաց որ մեզ կոչումներ տան հրահանգեց որ մեզ կոչումներ տան մի քանիսից այդպիսի տպավորություն թողեց ցնցող իսկ դա կատակ չէր որովհետեւ այստեղ էր Մոսկվայի ուրեմն գերեստական թատրոնը այստեղ էր Լենինգրադի մեծ դրամատիկական թատրոնը, Տավստանոգովի հայտնի թատրոնը, Մարջանաշվիլի թատրոնը Վրաստանից, այս հզորների մոտ Սունդուկյան թատրոնն էր մասնակցում, Խորեն Աբրամյանը այդ ժամանակ աքսորված էր Գյումրի հայտնի պատճառներով, Խորեն Աբրամյանը իր Կորրադո ներկայացումով էր մասնակցում Գյումրիից եւ մենք մեծ աղմուկ բարձրացրինք դրական առումով հրաշալի ներկայացում խաղաց։ Այս թիմակարգ եւ հանդիսատեսն էր լավը։ Ուրիշ էլ ինչ առանձնահատկություն ուներ, բացի նրանից, որ պահանջկոտ էր զգալու։ Առանձնահատկություն կար, իմ սիրելի արցախցիները աշխատասեր, ընտիր ժողովուրդ էին, այնպես ինչպես Հայաստանում, երկիրը քանդվելուց հետո դեգրադացիա գնաց սարսափելի դեգրադացիա եւ այստեղ Հայաստանում եւ Արցախում։ Ես համոզված եմ, որ եթե մենք ունենայինք մարդավարի էլիտա, մեր ժողովուրդը ուղղորդվեր ճիշտ Արցախի եւ Հայաստանի ժողովուրդը մենք անպայման կունենայինք էլիտան նաեւ մտավորականություն այո նաեւ մտավորականություն իհարկե նաեւ մտավորականություն ես չեմ արդարացնում Լևոն Տեր-Պետրոսյանը մտավորական չէր կամ Վանո Սիրադեղյանը մտավորական չէր սրանք մտավորականներ չէին ինչի մասին է խոսքը լավ պարոն Վաղենյան չշեղվենք մեր կարծեմ Սենսացիան էլ բանասեր էր չէ կրթությամբ ամենայն դեպս բանասեր էր մատաղը քեզ բանասեր էր կրթությամբ բա մտավորականությունը պոզու պոչով ա լինում Նաև են ասեմ, որ մեծագույն մեղավորն էլ ես եմ, ես էլ չպետք է հեռանայի Ղարաբաղից, բայց ես էլ եմ հեռացել։ Բայց հեռացել եմ գիտես ինչու։ Երբ որ Հադրութում լսեցի մեր հայտնի հերոսներից մեկին, որ ասեց՝ «Միաչը սխալա, Երևանից ունուզեն մեզ վրա ղեկավար են տնել, մենք պետք է ադելնի պետություն լինենք»։ Արցախը ինչ գործ ուներ լիներ ադելնի պետություն։ 10-րդ մարզը մեր։ Մենք լոռի չենք, մենք Սյունիք չենք, մենք պետք է առանձին լինենք։ Այս է ողբերգությունը։ Ստեից է գալիս։ Մենք միացում էինք ուզում, միացում։ Ինչի դարավ Արցախի Ղարաբաղցու ադելնի պետություն։ Ինչի դարավ այտենց։ Արցախցին առաջի վատությունը ինձ արել, Ջուլիային ընդեղ եմ հանդիպել ես։ Իջևանում ծնված Սամվել Բաղինյանը եւ Գյումրիում ծնված Ջուլիետա Ստեփանյանը իրար հանդիպել են Ստեփանակերտում, այո, Արցախում։ Եթե չգայիք Արցախ, չգայիք Ստեփանակերտում աշխատեիք, չէիք հանդիպի Ջուլիետային։ Գայանե ջան, նախ եթե ես դերասան չլինեի, թատրոնը ընտրած չլինեի, ընդհանրապես չէի հանդիպի Ջուլիային։ Եվ երկրորդ իսկապես եթե Արցախ չգայի, չէի տեսնի։ Առաջին անգամ որ Ջուլիային տեսել եմ թատրոնում, եւ ինձ ասել են շնորհքով դերասանու են, այդպես նա տնային բանով եկել էր արագ թատրոնում էր, ասի ես ինչ ներողություն գեշ աղջիկ ասա։ Սա ինչ դերասանուհի պետք է լինի։ Ինձ մի քիչ արտակինը Ջուլիայի խոշոր էր էլի, բաներ կոպիտ էր։ Երեկոյան նայեցի ներկայացում, որտեղ խաղում էր, Ջուլիան ասի, այ սա դերասանու է, թե չենում էիք ցույց տվել, ծիծաղեցին ընկերներս, ասին, դա հենց ինքը նույն Ջուլիան է։ Ես Ջուլիային սիրահարվել եմ բեմում, որպես դերասանուհի եմ նախ սիրահարվել, հետո որպես կին։ Իհարկե, սա մեծ լավությունն է, որ Արցախը ինձ արել է գտել եմ Ջուլիային, միաժամանակ առաջի վատությունը, որ Արցախն ինձ արել է, դա Ջուլիային այնտեղ հանդիպելն է։
չգնայի Արցախ չէի տեսնի։ Իսկ հետաքրքիր դեպքեր, Հետաքրքիր դեպքեր շատ են եղել, շատ են եղել։ Երևի Ջուլիան էլ ահագին պատմած կլինի։ Ղարաբաղի բարբարի հետ կապված շատ հետաքրքիր բաներ եղել։ Երբ որ մեր փոքրիկը գալիս է, ասում է՝ «Մամա, գյուզը կյամա», ասա չի հասկանում, թե ինչ ասում։ Հարևանուհին կանչում է Աննա Ալեքսեևնա ունեինք, այն Օլեգի մայրը, Օլեգ կար, երաժշտական խումբ կար, վոկալ գործիքային անսամբլ կար Արցախում, որտեղ Ամարասի Արտուրն էր նվագում, գիտար էր նվագում մեր Արտուր Ալեքսանյանը։ Վազում ասում է՝ «Աննա Ալեքսեևնա, այս երեխուն ինչ ա եղել, չեմ հասկանում, ես ինչա պատահել, նոր հասկանում, որ գյուզը կյամա, դա ինչ ա նշանակում»։ Ասենց բաներ կար, կամ որ Ջուլիային ասում էին թոփալացել այս աղջիկը, ասում եմ ես երբեք կաղ չեմ եղել, թոփալը մեր լեզվով կաղն է, չաղան, առողջացել, ասում եմ, բայց ես երբեք հիվանդ եղել, այսինքն առողջացել է, այսինքն գիրացել է։ Սենց հետաքրքիր բարբարային մոմենտներ կար եւ շատ եմ ուզում ուրախ բաներ պատմել, բայց ներկայացման հետ կապված բաներ կար, բեմադրությունների ժամանակ կար։ Մեր ձյաձ Բենիկի հետ էինք շատ կատակում, 70 տարեկան էր ձյաձ Բենիկը եւ ասում ենք ձյաձ Բենիկ մեծացել ես արդեն բան, ասում էր որ կհասնեք իմ տարիքին, կորանամ ես, հիմա մեկ-մեկ հիշում եմ, ասում ես արդեն 70 եմ։ Մենք ընչի ենք ձյաձ Բենիկին ասում, արդեն ծերուկ ես, ցավդ տանեմ, արդեն մեծացել ես, այսպես բաներ էինք խոսում։ Պարոն Բաղինյան, խոսենք այն մասին, ինչի մասին քչերը գիտեն։ Դուք մասնակցել եք 44-օրյա պատերազմին։ Ինչու որոշեցիք մեկնել ռազմաճակատ, ինչը ձեզ տարավ այնտեղ, ասում են նույնիսկ թաքցրել եք ձեր տարիքը, որպեսզի թույլ տան մասնակցել։ Ինձ համար ծանր է խոսել այդ թեմայով։ Շենգավիթի երկրապահ ջոկատի կազմով գնացել էի վայնկոմատ, իմ մեղքս էի ուզում քավեի Արցախի ժամանակին հեռանալու, ինչպես շատերը ես էլ եմ հեռացել ժամանակին, կարծես այդ մեղքի զգացումն էլ կար եւ զին կոմիսարիատում ծիծաղեցին, ասին 65 տարեկան ես արդեն, ինչի մասն է խոսքը, գուցե երկրապահ, գուցե գնացի կենտրոնական երկրապահ, մի խոսքով Շենգավիթում եկա, բա անձնագիր մենք 60 տարեկան մարդկանց չենք վերցնում, առավելից 60-ից բարձր, ասի ով ասեց չկա մետքան բան, բա անձնագիր ասի կբերեմ, ու այդպես էլ անձնագիրից պետք է տանեի, ու իմ բախտից ջոկատ էր գնում, որտեղից երկու հոգի վերջին պահին ինչ-ինչ պատճառներով, համոզված եմ հարգելի պատճառով չէին կարողացել գնային եւ ինձ զանգեցին, ասին տեղ կա, կարող եք գալ։ Ու այդպես ես գնացի։ Ֆիզուլու Հադրութի հետ հատման կետի հետ առաջագծում էինք, այնպես էր որ հետագայում արդեն Հադրութը մտել էին թուրքերը եւ այդ ռմբակոծությունները, այդ ահավոր վիճակը 2-3 անգամ հարձակման փորձ եղավ մեր դիրքերի վրա, ընդամենը 13 հոգի, 17 հոգի մենք էինք եւ մեր կողքի դիրքներ 22 հոգի երեխաներ էին ժամկետային։ Սարսափելի բաներ էր կատարում, օրինակ այդ ջոկատի լեյտենանտը, որը բոյ էր տվել, այսպես ասած, չէր նահանջել, իսկ մեր ձախ կողմի միջև մեր գնալը պատմեցին տղաները, փախել էր ընդեղի հրամանատարը եւ տղաները 10 զոհ էին տվել ու նահանջել, այստեղի լեյտենանտը ուրեմն բոյ էր տվել, այսպես ասած, հոկտեմբերյանցի էր ասեցին այդ լեյտենանտը, եւ ուրեմն դա կարեւոր չէ որտեղից է, եւ ուրեմն 2 զոհ էր տվել եւ պահել էր դիրքը։ Ոտքից վիրավորվել էր, վախեցել էին որ գանգրենաբանկ սկսվի, չէր ուզեցել գնա։ Տղաները համոզել էին իրենց հրամանատարին որ գնա, իրենք կմնա։ Ապշելու բաներ, որ դրանից հետո մինչև ավարտը ոչ Հայաստանի պաշտպանության նախարարությունում, ոչ էլ Արցախի պաշտպանության բանակում մի լեյտենանտ չէին գտել ուղարկեին այդտեղ, այդ կարևոր առաջնային դիրք, եւ նրանց ղեկավարում էր դիլիջանցի մի սերժանտ 20 տարեկան տղա, որը քորանամ ես ցավոք սրտի ճարտարի տակ զոհվեց։ Այդ տղան էր հրամանատարը իրենց։ Այդպես էր։ Մենք 3 կողմից շրջապատված էինք, մյուս կողմով վերջին պահին մեզ ասին 5 կիլոմետր պետք է նահանջեք եւ նոր դիրքավորում, բայց սուտ էր, որովհետեւ մենք 50 կիլոմետր նահանջեցինք, եկանք հասանք մինչեւ Գիշի գյուղը։ Հասանք Գիշի ճարտար եւ այդտեղ նորից դիրքավորվեցինք։ Մենք չգիտեինք, որ այդպես պետք է լինի։
Նու ես չեմ ուզում այդ թեմայի մասին շատ խոսեմ, որովհետև նաև հադրութի տակով չգիտեմ ինչու անցանք 10,000 էստեղից, 15,000 ներքևից Ջեբրայելի կողմից, երբ որ կարող էին մտնել հադրութը մաքրել եւ պինդ նստել։ Ես դա էլ չհասկացա ինչու, եւ ինձ համար ողբերգություն է, որ ադրբեջանցիները, մեր թշնամիները նժդեհի ոճով էին կռվում մեր դեմ թուրքերը, նրանք յուրացրել էին իրենց պարտությունը 20-ական թվականների եւ նրանց այդ յաչմա խմբերը, տերորիստական եւ այլն, այդ արագ գործողության խմբերը, յաչմա եւ այլն շունգել, դրանք բոլորը նժդեհի գայլախմբերն ու գայլավաշտերն էին, որոնք թափանցեցին Հադրութ, որոնք թափանցեցին մինչև Շուշի, նրանք այդ տակտիկայով էին կռվում, փոքր խմբերով, մոբիլ, լեռնահրաձիկային տակտիկայով։ Ես չեմ տեսել երկրորդ, երրորդ պաշտպանական գծեր։ Ինչ էր ասում Նժդեհը։ Ես էլ մեղավոր մարդ եմ, ես սուրբ չեմ։ Նժդեհը ասում էր. մեր անհաջողությունները, մեր դավաճանությունները, մեր պետություն չունենալը, չկայանալը, այս բոլորը պետականություն կորցնելը նաև ինչի հետևանք է։ Դա հետևանք է ահավոր նյութապաշտության, շահասիրության, սարսափելի եսակենտրոնության, ես, ինչին է, ես, էգոիզմի եւ տգիտության հետևանք է։ Անցյալից դասեր չքաղել, պատմությունից չսովորելը։ Առաջի պատերազմում մենք հաղթեցինք, որովհետեւ Լաչինը փակ էր։ Ղարաբաղցին նահանջելու տեղ չուներ։ Կինը, երեխան հետևն էր, նա կռվեց։ Իսկ երկրորդում կարող էին այդ ժողովուրդը Ստեփանակերտից, քաղաքներից լցվել գյուղերը։ Հո գյուղերում բեսպիլոտնիկ չկար։ Այդ բեսպիլոտնիկը սահմանափակ էին, դրանք խփում էին Շուշիին, Ստեփանակերտին, այդ կենտրոնացած զինվորական տեղերի։ Կարող էր ժողովուրդը չփախչել Հայաստան, կարող էր ժողովուրդը լցվել գյուղերը, յոլա գնալ մի կերպ։ Ինձ ինչու եմ ասում, որովհետև երբ որ մենք բանում էինք, գիշիում էինք։ Դա էլ են շատ ասում, բայց ասում են այն ժամանակ լրիվ ուրիշ պատերազմ էր, հիմա լրիվ Ինչ է նշանակում։ Գյուղերում խփել են, գյուղերին ոչ։ Գյուղերի 99%-ին չեն խփել։ խփել են։ Չեն խփել։ Գյուղերի 90%-ին չեն խփել։ Եթե գյուղերում ժողովուրդ լինեին, ոչ, ժողովուրդը ոչ էին կանգնելու միտինգ անեին, տներում լցված ինչ գիտեն, փողոցում 2-3 մարդ ակովա, բեսպիլոտնիկով խփելու էին այդ 2-3 հոգու։ Դե ոչ մեկը դա չէ։ Միշտ կարելի է արդարանալ։ Չէ, պարոն Բաղարյան, չես կարող եմ մտածել, որ չեն խփի գնանք ստեղ։ Միշտ կարելի է արդարանալ, սխալ էր, պետք է փակվեր եւ թույլ չդրվեր բնակչության փակուստը դուրս գալը։ Դա լավ պատճառ դառավ սեպտեմբերի 13-ին էլ հիշեցին այդ գալ Հայաստանում ֆռալը ու այդ բախտերից։ Այդ դեպքում մենք կհաղթեինք։ Մեր պարտությունը սկսվել է, սիրելի Բալիկ ջան, 94 թվականից։ Երբ որ մենք մեր հաղթանակը չամրագրեցինք, մեր զինադադարը, մեր հաղթանակը դարձրին զինադադար, առանց Արցախի կարգավիճակը կանոնավորելու։ Երկրորդ սխալը, հանցագործությունը։ Միացում, ժողովուրդը ուզում էր միացում։ Ինչու մեր ազգահավաք միացումը վերափոխվեց ազգաբաժան Արցախի պետության։ Սա ճիշտ էր։ Իհարկե սխալ էր։ 44 օրյայի մասին։ Իսկ երբևէ զղջացել եք, որ գնացել եք։ Այո, զղջացել եմ, որ չեմ զոհվել։ Որովհետև ավելի լավ էր ես զոհվեի, սա խոսքեր չի։ Ես դերասան եմ, բայց կյանքում դերասանություն չեմ անում։ Ես բեմում ունեմ այդ դերասանության հնարավորությունը։ Հավատացեք։ Վախենում եմ միայն Աստծոց, մեղքերս էլ շատ են իմ։ Ոչ ոքից չեմ վախենում եւ համարձակ կարող եմ ասել։ Այս պարտությունը մեծապես մեր մեղքն էր։ Մեր ամբողջ ժողովրդի մեղքն էր, արցախցիների եւ հայաստանցիների, բայց նախ եւ առաջ նաեւ մեր ղեկավարների եւ մեր այսպես կոչված էլիտայի մեղքն էր։ Ավելի լավ է մեռնեի, քան Էրդողանի խոսքերը լսեի, թե արցախցին դա ձեզ համար պաղեստինցին դա արցախցի չի։ Նա թաղվելու է հողի մեջ, անառիկ դիրքեր չունի, կռվելու է միջև ատամները զինված դաժան զինվորի, իսրայելցի զինվորի դեմ, ոչ մի բեսպիլոտնիկ, ոչ մի հրթիռ նրան չեն կարող պոկել իր հողից։ Նա Ղարաբաղցի չի, որ փախնի լցնի Հայաստան։ Լավն է նա մեռնեի, քան սա լսեի։ Երբ վերադարձաք Հայաստան պատերազմից։ 12-ին ամսի մենք ըստեղ իմացանք 9-ի խայտարակության մասին։ 12-ին մենք մտանք Հայաստան, ուրեմն սկզբում Ֆիզուլի եւ Հադրութ այդ շփման գծում էինք, այդ առաջնագծում էինք, այնուհետև Գիշի Խնուշինակ կարծեմ այդ տեղ էինք, հետո Ասկերան եկանք Շուշվա տակ, արդեն Շուշին անհնարին էր, մասնակցեցինք այդ գրոհներին։ Մեր հրաշք տղաներից մեկը Յուրան, երկու հատ էլ աղջիկ ուներ, Ժպիտ Յուրա էինք դրել անունը, զոհվեցին Շուշվա տակ, այնուհետև մեր ջոկատը հայտնվեց ուրեմն Խնաբադում, այդտեղ էինք, այդ Ասկերանի ճակատում,
որից հետո քարվաճառում էինք, ամսի 12-ին մենք քարվաճառից անցանք ուրեմն Հայաստան, զենքերը հանձնեցինք, եկանք տուն, նոր իմացանք ամսի 9-ի այդ պայմանագրի մասին եւ այլն։ Ինչ զգացողություններով վերադարձաք, որ վերջ։ Ահա որ ծանր։ Պարոն Բաղինյան, ձեր կինը Ջուլիետա Ստեփանյանն ասում է, պատերազմից հետո ես հասկացել եմ, որ ամեն ինչ սուտ է։ Ձեզ ինչ սովորեցրեց պատերազմը։ Ոչ, պատերազմից հետո ես չէի կարող ասել, որ ամեն ինչ սուտ է։ Ես համոզվեցի եւ հասկացա դառը մի քանի ճշմարտության մեջ, որ մեր ազգը պահում էր եւ մեր ազգին ծառայում էին, մեր ազգի նվիրյալներ էին, հենց այն ցածր շերտի մարդիկ։ Ձեր կարծիքով հնարավոր է վերադարձնել Արցախը եւ ինչից պիտի սկսել։ Աշխարհում արդարություն ընդհանրապես չկա, բայց ինչ որտեղ ինչ որ հույս կա, որ ինչ որ միջազգային կառույցներում, ինչ որ սիտուացիա կարող է փոխվի, ինչ որ բան լինի եւ ինչ որ պայմաններով հնարավոր լինի մեր վերադարձը Արցախ։ Սա ես չեմ բացառում, բայց այդքան մեծ հույս չունեմ, ինչ վերաբերում է ռազմական ճանապարհով հետ բերելուն, դա էլ չի բացառվում, բայց դա ապագայի հարց է եւ մեր ազգը համախմբվի, հույս կա։ Ես հույս ունեմ, որ հնարավոր կլինի վերադարձնել, որովհետեւ այս աստիճան անարդար լինի աշխարհը, մինչև երկրում չլինի քիչ թե շատ սոցիալական արդարություն, մինչև հանցագործը, թալանչին, պետական դավաճանը չպատժվի, տուժածը, դավաճանվածը, թալանվածը քիչ թե շատ չտեսնի, որ ճշմարտ միավորում չի լինի։ Չեն կարող հանցագործներն ու զոհերը միավորվել։ Մեկ, երկրորդը, որ ասում են խաղաղություն ենք ուզում, խաղաղություն։ Մարդկության պատմությունը նախնադարից առ այսօր պատերազմների, անարդարության, ուժեղի ճշմարտության պատմություն է։ Դու խաղաղություն ես ուզում, պետք է պատրաստ լինես պատերազմի։ Զինվես միջև ատամներդ, ազգ բանակ դառնաս, այդ դեպքում խաղաղություն կունենաս։